Այսօրվանից մինչև հունվարի 30-ը Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցում առաջավորած պահքի շրջան է։ Մեր եկեղեցու ավանդության համաձայն այն սահմանել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Խոր Վիրապից ելնելուց հետո նա նոր դարձի եկած Տրդատ արքային, հայոց մեծամեծերին և ողջ ժողովրդին պատվիրել է մինչև մկրտվելը 5 օր ապաշխարել պահեցողությամբ։ Առաջավորած պահքի նախորդ օրը Բարեկենդանին Միածնաէջ Մայր տաճարում Գարեգին II Ամենայն Հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ մատուցվեց Սուրբ և Անմահ Պատարագ։ Պատարագիչն էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Մովսես վարդապետ Սարգսյանը։ Պահքը կազմակերպում է մարդու ներքին կյանքը, ներքին կուլտուրան, ներքին մարդու արժեհամակարգը և պահքի, առաջավորած պահքի այսօրվա Սուրբ Պատարագով մենք փորձում ենք նաև նախապատրաստվել մեծ պահքի շրջանին, որը մեզ բերելու է հարության շնորհը, հարության հույսը և հարության կենդանությունը հավիտենական կյանքի համար։ Օրվա ընթերցվածը Հովհաննու ավետարանի 6-րդ գլխի այն հատվածից էր, որտեղ նկարագրվում է Քրիստոսի ծովի վրայով քայլելու հրաշքը, թե ինչպես Տերը խաղաղեցրեց փոթորիկն ու կանխեց նավաբեկությունը։ Սիրելի հավատացյալներ, ավետարանական այս պատմությունը միայն ջրի վրա քայլելու հրաշքի մասին չէ։ Այն ուսուցում է վախի ու քաջության, մենակության ու Աստծու ներկայության, պարտքի զգացումի ու Աստծու զորակցության մասին, նպատակի և ուղղության, կարգապահության ու հաղթանակի մասին։ Բաներ, որոնք խորապես ծանոթ են քրիստոնյա հավատացյալներին և հատկապես նրանց, որ աստվածահաճո ծառայության մեջ են գտնվում, եկեղեցական թե աշխարհական։ Այս հրաշքի պատմության մեջ կարևոր խորհրդանիշներից են ծովն ու նավը, որ ներկայացնում են քրիստոնյայի կյանքը որպես մի նավագնացություն փոթորիկներով լի։ Պատարագիչն իր քարոզում անդրադարձավ մեր կյանքում տեղ գտած փոթորիկներին և թերահավատությանը։ Ծովը խորհրդանշում է աշխարհը որպես փորձության, դժվարության և անորոշության վայր։ Նաև խորհրդանշում է քաոս և անհայտություն, իսկ փոթորիկներին դիմակայելու ճանապարհը Քրիստոսի նկատմամբ տածած անվարան հավատքն է և Մայր Եկեղեցու հանդեպ մեծ սերը, ասաց քարոզիչը։ Սիրելի հավատացյալներ, եկեք խնդրենք Տիրոջը, որ իր աստվածային իմաստությամբ նորոգի մեր հավատն ու գիտակցությունը, որպեսզի աներեր ու հավատարիմ մնանք մեր կոչմանն ու առաքելությանը, մեր Սուրբ Եկեղեցուն, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին ու նրա ազգընտիր գահակալին։ Սրբազան արարողության ավարտին նախագահությամբ Ամենայն Հայոց Հայրապետի Մայր տաճարի իջման Սուրբ Սեղանի առջև կատարվեց քրիստոնեական միասնության աղոթք որպես ամփոփում հունվարի 18-ից 25-ին Վատիկանի և Եկեղեցիների համաշխարհային խորհրդի կողմից կազմակերպված ամենամյա քրիստոնեական միասնության աղոթքի շաբաթվա, որն այս տարի նվիրված էր Հայաստանին։ Շուրջ մեկ տարի առաջ Վեհափառ Հայրապետի օրհնությամբ Հռոմի կաթոլիկ եկեղեցու և եկեղեցիների համաշխարհային խորհրդի ներկայացուցիչներ եկան Հայաստան, ապրեցին Սուրբ Էջմիածնում, շրջեցին մեր սրբավայրերով, ճանաչեցին մեր սրբազան ավանդությունը և մեր աղոթական ավանդությունը և ներշնչված մեր ժողովրդի հոգևոր կյանքից միասին մեզ հետ մեր տեղական հանձնախմբի հետ միասին կազմեցին գրքույկ։ Քրիստոնեական միասնության աղոթքի շաբաթվա այս տարվա խորագիրն էր «Մեկ մարմին և մեկ հոգի»։ Նյութերը պատրաստվել էին Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու կողմից կազմվել հիմքում ունենալով Սուրբ Ներսես Շնորհալու Արևագալի ժամերգությունը։ Նախորդ շաբաթ ողջ քրիստոնյա աշխարհն աղոթեց տասնյակ լեզուներով թարգմանված հայկական աղոթքներով։ Լիանա Չիչակյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։